Փառք ամենակարող Աստծուն։ Դու հիմա կասես, այնքան եմ սպասել, այնքան եմ աղոթում այդ իր ամենակարևոր, ամենակարող ձեռքը տեսնելու համար։ Դու գիտես, որ Աստված համ ամենակարող է, համ էլ ինքը իր ժամանակը ունի։ Սա արդարացում չի։ Սա ինչ որ քրիստոնեական են, որ բան չի, էլի, ինքնաարդարացումներ, թե խի օրինակ այս բանը սենց քո ուզածով չեղավ։ Աստված ամենակարող է, բայց խոսք ասում է, իր ժամանակին է տալիս, իր ոչ թե քո։ Ինքը ամեն ինչի ժամանակը գիտի, երբ է ժամանակ։ Լավ։ Այնպես որ մեր գործը գիտես ինչն է, վստահել իրան որպես ամենակարող Աստծո ու սпасել։ Սովորի սпасել Աստծոց խոստմունքներին։ Երբեք մի վռազացրու Աստծուն։ Ինչքան էլ ուզում ասես շուշուտ արա տեղ ենք գնում, եթե կինդ որոշել է քսվի, սիրունանա, մեկը կես ժամ գնալու է, ինչքան ուզում ես համոզի, եղբայր ճիշտ է։ Դրա համար արդեն սովորել ես, մի ժամ առաջ ձեռի հետ ասում ես շուշուտ արա տեղ ենք գնում, որ ուզած այդ ժամանակին տնից դուրս գաք, ճիշտ է։ Եթե կնոջդ կարում ես սпасել, առավել եւս Տիրոջը սпасի։ Մի վռազացրու Աստծուն, լավ։ Ինքը մանավանդ իր ժամանակին ու ճիշտ ժամանակին է իր ամենակարող ձեռքով գալիս իրան ցույց տալի քեզ։ Տեր օրհնի քեզ, Աստծո օրհնությունը բոլորի հետ սիրելիներս, Տիրոջ օրհնությունը նաև բոլոր նրանց հետ, ովքեր մեր հետ են այսօր համացանցի միջոցով, թող Տիրոջ զորությունը անկախ հեռավորությունից թող կպնի ձեզ Աստծո զորությունը, Տիրոջ Սուրբ Հոգին գրկի ձեզ ամեն ցավ, խնդիր հեռացնի ձեր կյանքից սիրելիներս։ Աստված օրհնի ամեն մեկիդ։ Փառք մեր ամենակարող սիրող Հորը։ Ամեն։ Փառք Աստծուն։ Փառք Աստծուն։ Երբ որ մենք բոլորս էլ անցել ենք դա, երբ որ ասենք մի բան ես ուզում շատ, ուզում ես գնաս ծնողիդ ասես, առաջինը գիտես ինչ ես մտածում։ Մտածում ես տենաս պապան այդքան փող ունի, թե չէ։ Տենաս կարա, թե չէ, հնարավորություն ունի, երկնային արքան ամենակարող է։ Այդ հարցը քո մոտ պիտի չառաջանա, երբ որ իրանից մի բան ես ուզում սիրելիս։ Փառք Տիրոջը, մինչև անցնեմ այսօրվա խոսքին, մի երկու հայտարարություն եմ ուզում անեմ, կապված առաջինը հայտարարությունը կապված է դասընթացների հետ, որ դպրոց ենք ունենալու։ Մենք ունենալու ենք հոկտեմբերի 6-ից ամեն չորեքշաբթի։ Մի երևի 6-7 ամիս կտևի դասընթացները, մի քիչ ուրիշ է լինելու, կապ չունի որտեղ ես սովորել, քանի հատ համալսարան ես սովորել, սա ուրիշ է լինելու։ Դրա համար եթե կարաս արի սովորի, հնարավոր է որ հենց այս դահլիճում էլ անենք դասերը, իսկ ովքեր մեզ դիտում են on-line, կասեմ, որ ձեր համար էլ հնարավորություն կա on-line գրանցվելու, եկեղեցու համարին զանգեք, գրանցվեք, դուք էլ կարող եք մասնակցել դասընթացներին։ Բայց ովքեր ստեղ են, ձեր վրա on-line-ը չի ազդում, պիտի գաք։ Սիրելիներս, ասեմ, որ դասընթացները լինելու է քննություններով, դիպլոմներով, այսպես ասած, ինքը մի քիչ ավելի շատ կարելի է իրանց համեմատել հոգևոր հասունության մի քիչ դասընթացներ, մի քիչ ավակ դառնալու դասընթաց, մի քիչ Տիրոջը մոտենալու դասընթաց, մի քիչ էլ աշկերը բացելու։ Ես եթե երկու բառով ասեք ոնց կասես, կասեմ աշկերը բացելու դասընթաց։ Որոշ բան հարցերում մեր աշկերը բացելու ենք։ Դասընթացները էլ ասեմ, բացումը առաջի օրը դասը տալու է Արտուր Սիմոնյանը, մեր շատ սիրելի հովիվը։ Փառք Տիրոջը, այնպես որ եթե դեռ կամուկացես, ասեմ, ինչ ես մտածում, այ մարդը գրանցվի էլի, հոզորով չի վայ։ Լավ։ Փառք Տիրոջը։ Եվ մի ուրիշ բան եմ ուզում ասեմ, սիրելիներս, մենք Տիրոջ կամքով ուզում ենք հոկտեմբեր ամսից արդեն Սանկտ Պետերբուրգում եկեղեցի ունենանք։ Փառք Տիրոջը։ Փառք Տիրոջը։ Երեքշաբթի օրը մենք թռնում ենք այնտեղ, երկու օրով, այսպես ասած, տարբեր հանդիպումներ ունենք, պայմանավորվածություններ ունենք։ Քաղաքի կենտրոնում ամեն կիրակի երեկոյան 6-ին, հենց Նևսկի փողոցի վրա մենք ունենալու ենք ծառայություններ։ Դրա համար, եթե դու ունես Փառք Տիրոջը, փառք Աստծուն։ Եթե դու ունես բարեկամներ այնտեղ, զանգի իրան ասան նայ բաց չթողես, լավ։ Եվ եթե կան մարդիկ, ովքեր որ հենց հիմա գիտես այնտեղ սպասում են դրան, մենք երեքշաբթի օրվանից այնտեղ ենք լինելու չորեքշաբթի երեկոյան ամենայն հավանականությամբ հավաքույթանման մի հատ հանդիպում կունենանք, կարող ես եկեղեցու համարը փոխանցել իրենց, կամ եթե դուք նայում եք համացանցով,
եկեղեցու համարին կարող եք գրել, ձեր հեռախոսը թողնել, մենք ձեր հետ կկապնվենք եւ ժամը ամեն ինչը կասենք ձեզ։ Այսքանը սիրելիներս, Աստված օրհնի ամեն մեկիդ։ Ես շատ ուրախ եմ բոլորիդ համար, թե նրանց ովքեր էստեղ են, թե նրանք ովքեր որ մեզ դիտում են, Տերը օրհնի ձեզ։ Գիտես, ուզում եմ ասեմ շնորհակալություն, որ դու գալիս ես Աստծո տուն։ Գիտես, առանց քեզ այս դահլիճը դատարկ է։ Դրա համար հենց հատուկ քեզ ուզում եմ ասեմ շնորհակալություն, Աստված օրհնի քեզ։ Ինձ ճիշտ հասկացի, ես կարամ կանգնեմ 3 հոգու առաջ էլ խոսամ Աստծո խոսք, մի հոգու առաջ էլ խոսեմ, երկար հովական 20 տարվա հովական ծառայություն ունեմ համարյա, արդեն սովոր եմ ամեն իրավիճակներում խոսամ գյուղում, երբ որ ընդամենը 3 հոգի է կանգնած ու քեզ եկել ես ծառայության 3 հոգի են, 3-ից 2-ը շտապմա, որովհետև կովը պիտի գթի, մեկը սովորել եմ խոսալ մեծ դահլիճներում, երբ որ մի քանի հազար մարդ է, իմ համար կարևոր է որ լինի մեկը ում աշկերը բաց, ականջները բաց է, բայց ելիս, ես շատ օրհնված եմ, երբ որ այսպիսի լիքը դահլիճ եմ տեսնում, հա, իրոք օրհնված եմ, Աստված օրհնի ամեն մեկիդ, սա գիտես ինչ, սա մի անգամ եւս մեզ ասում է, որ Տերը ստեղ է, հա, Տերը ստեղ է, փառք Տիրոջը, փառք ամենակարող Աստծուն, դրա համար հենց քեզ, կողքինիդ մնայի քո մասին է խոսքը, շնորհակալություն, որ դու այսօր այստեղ ես սիրելիս, Աստված օրհնի քեզ, հիմա կասես, ասես լավ խոսքեր ասեց, հեսա մի հատ լավ քարոզ ասելու, դու միլիոնատեր ես։ Գիտես վերջի ժամանակների ինչ եմ նկատել, կամաց մոտենում եմ ճշմարտությանը ես, կամաց, գիտես, հիմա դու կասես մինչև այդ սուտ էիր ասում, չէ սուտ չէի ասում, ուղղակի գիտես տարիների ընթացքում ինչ եմ նկատում, երբ որ նոր էի սկսեց ծառայել, փորձում էի ժողովրդի դուրը գամ, ոչ թե ես դուրը գամ, ես գամ իրան ասեմ, լսի դու կարաս բժշկված ըլնես, դու կարաս լավ առաջ գնաս, դու Աստծո հզորն ես, այսպիսի էր, sense քարոզը կառուցում էի անպայման, որ լսողի դուրը գա։ Հիմա կամաց գիտեք ինչա տեղի ունենում, վերջի տարիներին կամաց գնում է նրան, որ խոսալու չեմ մտածում, լսողի դուրը կգա, թե չէ։ Ուզում եմ, որ իրա դուրը գա, հա, որ իրա ուզածը ասեմ։ Ոչ թե այն, որ ասում եմ փափուկ բարձ դնեմ, ուղղակի եմ դժոխք մարդկանց։ Չէ, ավելի լավ է ասեմ մի բան, ինչ որ մեկի դուրն էլ չգա, ինչ որ մեկի սրտին կպնի, բայց փոխվի։ Որտեվ իրա ուզածը է դա։ Դες իրա ուզածը չի, որ մենք փափուկ բարձի տակ մեջ լինենք, իրա ուզածը չի, որ մենք առավոտից իրիկուն մենակ չգիտեմ, անանաս, մանգո ու սև խավիար ուտենք, հա։ Իրա ուզածը չի, որ մենակ անպայման դու Մալդիվի, Պուերտո Ռիկո հանգստանաս։ Իրա ուզածը գիտես որն է, անկախ ամեն ինչից գնաս իրա մոտ։ Այս է իրա ուզածը, որ երբ որ գնաս տուն, որովհետև ոնց էլ ես կյանքը անցնես, մեկը մի օր այն ինչ որ արել ես քո կյանքում 0 անցել է արդեն։ Անցել է, դու չես հիշում, չէ՞, 2 տարի, 3 ամիս, 4 օր առաջ ինչ համով ուտեստ կերար, չես հիշում, օրգանիզմդ էլ չի հիշում։ Անցել գնացել է այն ամենալավ հանգիստը, որ դու անցկացրել ես աշխարհի ամենաթանկ վայրում։ Անցել գնացել է։ Գիտես, վերջի օրը կյանքիդ որ շուռ գաս, ամեն ինչն է գնացած ըլնելու։ Մի օրվա նման։ Դրա համար Աստված ժամանակից դուրս է, ինքը քեզ ժամանակով չի նայում։ Իրա գերագույն նպատակն է, որ դու հասնես տուն։ Այս կյանքը ոնց կանցնես, մերկ, սոված, հիվանդ, աղքատ, հարուստ, կուշտ, հանդրաճանանչ, Տիրոջ համար մենակ մի բան է կարևորը, որ դու տուն գնաս։ Իհարկե Աստված որպես սիրող հայր ուզում է որ իր երեխաները համ սոված չլինեն, համ հիվանդ չլինեն, ինձ ճիշտ հասկաց, ես հիմա հիվանդություն ու սով չեմ կարոզում։ Ուզում է որ բոլորս էլ լավ անցնենք այս կյանքը։ Հա ինքը ուզում է որ բոլորիս մոտ էլ խնդիր չլինի իր երեխեքն ենք։ Ուզում է որ հալածանքն էլ հետ է իհարկե մի մոռացեք Հիսուսի խոսքերը։ Ուզում է որ ամեն ինչը մեր մոտ ապահովված լինի։ Օրվա հոգսը բավական է, ասում է այդ օրվա մասին, ես ձեր մասին կհոգամ։ Բայց գերագույն նպատակը Տիրոջ, որ դու տուն հասնես։ Սա է Տիրոջ գերագույն նպատակը, որ ամեն իր երեխեն հասնի երկինք, ոչ մեկ չգնա դժոխք։
Ու ամբողջ ծրագիր իր սրա վրա է։ Դրա համար կամաց ես այն որ նայում եի հետ ու զգում եմ, որ քարոզները, խոսքերը, որ խոսում եմ, կամաց դրան են գնում։ Կամաց ես փոխվում եմ, մոտ ավելի շատ կարող եմ կանգնեմ ոչ թե ասեմ, գիտես ինչ կա, եթե մեղքի մեջ ես, ոչինչ մի հուսահատվի, մի օր մի բան կլինի, մի ձև կազատվես դրանից, չի ավելի շատ գալի ասում եմ, եթե մեղքի մեջ ես դժոխք ես գնալու, եթե չապաշխարես։ Ավելի լավ է սենց ասեմ, հա, որովհետև ինքն է ուզում տենց։ Ինքը չի ուզում մենք փափուկ բարձով սատանայի այն որ ասում է ջրաղացին ջուր լցնենք։ Կարևորը Հիսուսի հետ ենք։ Չէ, գիտես ինչն է կարևոր։ Հիսուսի մոտ գնալը։ Շատերը ասում են կասեն իմ այն ժամանակ, չէ որ քո անունով էս արինք։ Բոլորն Հիսուսի հետ էին, իր անունով էլ գործում էին։ Այսօր ինտերնետը բացի այնքան Հիսուսի անունով գործողներ կան, բայց չգիտես ուր են գնում։ Դրա համար ավելի լավ է ես ու դու անկոմպրոմիս Աստծո խոսքը քարոզենք, հա, թեկուզ թող մի երկու հոգու դուրներ չգա։ Թեկուզ երբ որ խոսում ես հարևանուհիներդ ասում են, «Ա դե գնաց տեղից հոգնացրեցիր»։ Դուրներ չի գալի, որովհետև լավ բան չես ասում ես հերիքա բախտագուշակություն անեք, կոֆեի բաժակ նայեք։ Թող դուրները չգա, կարևորը երկնքի դուրը գա, հա։ Եթե երկնքի քեզ ծափ է տալի, նշանակություն չունի ով է քեզ սուլում, հա, նշանակություն չունի։ Ընկերներդ, բարեկամներդ, հարազատներդ, այնքան կարևոր է որ երկինքը քեզ ծափ տա։ Մնացածը երկրորդական է սիրելիս։ Ամեն։ Ես ոնց որ ուրիշ բանի մասին եմ խոսում, ինձ պետք է երևի քարոզին գամ, հա, սիրելիս։ Կսկսեմ պատմությունը մի հատ հին ուխտում մի տեղից, որտեղ որ գրված է Դավիթի ու Գողիաթի կռիվի մասին։ Դավիթը Գողիաթին սպանեց, հետո Գողիաթի գլուխը կտրեց, հետո ընկավ այդ խեղճ փղստացիների հետևից ու սկսեց կոտորելը։ Կոտորելով գնում էր։ Հաղթեցին, ամեն ինչ լավ է, եւ 18-րդ գլուխը առաջի թագավորած, այսպեսի խոսքեր կան, 6-րդ խոսքից կարդամ։ Եվ երբ որ նրանք գալիս էին, Դավիթը փղստացին մերցնելուց հետ էր դառնում Իսրայելի բոլոր քաղաքներից, կանայք դուրս եկան երգելով եւ պարբռնելով, Սավուղ թագավորին դիմավորելու, թմբուկներով, ուրախությամբ եւ ծնծղաներով։ Պատկերացնում եք, Դավիթը գնաց կռվեց, Դավիթը հաղթեց։ Հիմա հետ են գալիս, գրածա ժողովուրդը դուրս եկավ թագավորին դիմավորելու, ոչ թե Դավիթին։ Անարդար է, չէ՞։ Գրածա դուրս եկան Սավուղին դիմավորելու, թմբուկներով, ուրախությամբ ու ցնծղաներով։ Բայց ոնց որ թե ամեն ինչ լավ է։ Գողիաթը մեռած է, երկիշներն էլ մեծարում են Սավուղին։ Բայց գիտեք, մի հատ խնդիր կար։ 7-րդ խոսքում գրված է սենց. Եվ պարբռնող կանայք պատասխան տալով երգում էին եւ ասում Սավուղն իր հազարներին զարկեց եւ Դավիթը բյուրավորներին։ Սավուղը հազարներին խփեց, Դավիթը 10,000-ներին։ Դες ոնց որ թե ամեն ինչ լավ է։ Սավուղը փախել էր Գողիաթից, պահկվել էր, իր վախի պատճառով ամբողջ բանակը վախի մեջ էր։ Արդեն կիսապարտված վիճակ էր, համարյա պարտված։ Դավիթը եկավ հաղթեց։ Պարբռնողները, գիտեք, ոնց որ թե ամեն ինչ լավ է, գովում են այդքանից հետո Սավուղին։ Ասում են Սավուղը հազարների սպանեց։ Բայց խնդիրը գիտեք որտեղ է։ Շարունակության մեջ գրած է, իսկ Դավիթը 10,000-ավորների։ Գիտես, տեսեք, ամեն ինչ լավ էր մինչև այն տեղը, որ ինչ որ մեկին քեզնից շատ մեծ արեցին։ Ինչ որ մեկին քեզնից շատ գովացին։ Ինչ որ մեկը քեզնից շատ երևաց։ Ու այստեղ գիտեք ինչ է լինում։ Այստեղ սկսվում է ինքնասիրահարված մարդու կործանումը։ Գիտես, ինքնասիրահարված մարդու մոտ նախանձի պակաս չի լինում։ Եթե մարդը ինքնասիրահարված է, իր մոտ նախանձի պակաս չի լինում։ Ինչքան ուզում է քեզ գովան, սիրելիս, ինչքան ուզում է քեզ գովան։ Դու չես կարողանում վայելես, ինչքան ուզում է լավ հաջողության հասնես, դու չես կարողանում վայելես, եթե ինքնասիրահարված ես։ Եթե հանկարծ ինչ-որ մեկը մի քիչ քեզնից ավելի հաջողակ ու գովված է, մի քիչ քեզնից ավելի հայտնի է։ Ու գիտես ինչ է քո մոտ առաջանում։
Այսօրվա խոսքը գիտեք ոնց եմ վերնագրել։ Ինչ նախանձն ես։ Ինչ նախանձն ես։ Հիմա դու կասես, այսօր իզուր եկա ծառայության, այս խոսքի մասին չի։ Հաստատ ով ես նախանձ չեմ։ Մի քիչ համբերի։ Մի 10-15 րոպե համբերի։ Գիտեք ամեն ինչ լավ էր, բայց եկան հասան միտեղ, գովում են Սավուղը հազարների սպանեց, ոչ մեկ չի ասում Սավուղը Գողիաթից փախավ։ Բայց Սավուղը հազարների սպանեց, Դավիթը 10,000-ների։ Եվ Սավուղը շատ բարկացավ այս խոսքի համար, նեղացավ։ Եվ ասեց վիրավորները Դավիթին տվեցին, բայց ինձ տվեցին հազարավորները։ Եվ հիմա մնում է նրան միայն թագավորությունը։ Եվ այն օրից ի վեր Սավուղը ծուռ աշկով էր նայում Դավիթին։ Աշկը ծռվել է։ Այն որ ասում աշկս խաղում է, հեսա մի բան կլինի։ Սավուղի աշկը սկսեց խաղալ, ժողովուրդ։ Գիտես, Սավուղի բախտը չէր բերել, որովհետև իրանից 1100 տարի հետո, 1050 տարի հետո ծնվեց Հիսուսը։ Դեռ երկրային կյանքում չէր Հիսուսը։ Եթե բախտը բերած ելներ, Հիսուսը այդ ժամանակ ծնված ելներ ու իրան քարոզելու ելներ, այդ քարոզը լսած կլներ, որ ասում է, եթե աշկդ քեզ գայթակղում է, հանի աշկդ, ավելի լավ է մի աշկով մտնես երկնային թագավորություն, քանց թե երկու աշկ ունենաս ու դժոխք գնաս։ Այդ քարոզին չէր մասնակցել Սավուղը, ու իր աշկը ծռվում էր արդեն։ Գրած արդեն ծուռ աշկով էր նայում։ Իսկ դա հետևանք ունի։ Եթե սերմը սատանան գցել է քո սրտի մեջ, գիտես, մենակ Աստված չի, որ սերմա ջրում մեր սրտում, սատանան է ջրում։ Ջրումը ով այդ սերմը ծիլ է տալու, եթե չես սպանում այդ սերմը։ Դե տեսեք շարունակությունը։ Շատ սпасել չտվեց իրան։ Հետևյալ օրը Սավուղի վրա Աստծո չարոքի եկավ եւ նա տան մեջ մարգարեություն արեց եւ Դավիթը ուրիշ ժամանակի պես իր ձեռքով քնար էր ածում։ Եվ նիզակը Սավուղի ձեռքին էր։ Սավուղը նիզակը շպրտեց, ասելով Դավիթին զարկեմ, պատին բևեռեմ։ Տեսեք, նախանձ անհետևանք չի մնում։ Դավիթին զարկեմ, պատին բևեռեմ։ Նախանձը մի սխալ քայլերի է բերում, շատ հաճախ անգամ սպանության է բերում։ Երբ որ մարդը ինչ որ մեկին նախանձում է, հիշում եք Հովսեփի եղբայրները իրան նախանձեցին, իր աղբերներն էին, ուրիշ մարդիկ չէին։ Բայց երբ որ papan խեղճ երեխուն միած շոր էր առել, ոնց կլներ, իրանք այդ շորի չունեին։ Այդ պատմուճանի պատճառով մի երկու հատ էլ երազ էր տեսել, ինքը չէր ասել է, երազ էր տեսել։ Գրածանենց նախանձեցին, եթե թույլ ես տալի նախանձի սերմը մտնի քո մեջ, ինքը անհետևանք չի, մի բան անելու է։ Այդ մարդու հանդեպ սկսում ես չարանալ, սկսում ես չոր պատասխանել իրան։ Իրա մասին հենց ինտերնետում մի բան ես տենում, սիրտդ sense խառնվում է իրար։ Արագ առաջ ես տալի, հանգարց դեմքը չտեսնես։ Կամ ինքը երբ որ եկեղեցում նստած է, հանգարց ձեռքը բարձրացնում է, ասում է հալելույա, ու դու տեսնում ես իր մատի վրա մի կարատանոց բրիլյանտից քարը ու հիշում ու ասում ես, ես ուրիշ տեղ պետք է նստեմ, որ դրա ձեռը էլ չտենամ, ես չունեմ այդ մատանից։ Միգուցե այդ քարը շոր է, միգուցե մի ուրիշ բան է, ես չգիտեմ։ Բայց երբ որ նախանձին տեղ ես տալի, ինքը անհետևանք չի մնում։ Գրածա Հովսեփի եղբայրները ուզում էին սպանեին իրան, վերջը Ռուբենը համոզեց, ասեց սպանենք օգուտ չկար, գոնե ծախենք փող կաշխատենք։ Խաբեց, բայց համոզեց չսպանեցին։ Խաբելու միջոցով փրկեց Հովսեփի կյանքը։ Նախանձը երբեք անհետևանք չի մնում, սիրելիս։ Հակոբոս 3:16-ում գիտես ինչ է գալի, գրած. որովհետև ուր որ նախանձ եւ կռիվ կա, այնտեղ անկարգություն եւ ամեն չար բան կա։ Որտեղ նախանձ կա, այնտեղ ամեն չար բան կա։ Սկսում ես այդ մարդուն ուրիշ ձևով բարևել, իր մեքենայի կողքով անցնելուց մի հատ ձեռի հետ sense ոտով խփում ես ակին, որտեղ դա ավելի լավ մեքենա է, քան թե քոնը, հանգարց մարդ չտնա, իհարկե դու հոգևոր ես։ Նախանձ անհետևանք չի մնում։ Հա? Ընդհանրապես նախանձը գիտես հին մարդն է, որ դեռ չի մեռել մեր մեջ։ Պողոսն ասում է, որովհետև առաջի Կորինթացիում ասում է հələ հինն եք, որովհետև հələ նախանձ կա ձեր մեջ։ Հələ այդ հին մարդը չեք սպանել։ Գիտես նույն Կորինթացիի 13-րդ գլխում ասում է կատարյալ սերը չի նախանձում։ Սիրո մեջ նախանձ չկա։
Մեր մեջ չպիտի մնա նախանձի սեր։ Դու կասես, այ հովիվ ջան, բայց խես մտածում, որ ես նախանձում եմ։ Մոռացել ես վերնագիրը, ինչ նախանձն ես։ Գիտես, ուզում եմ այսօր մեր մեջից արմատախիլ անեմ նախանձը, որովհետև նախանձը ինքը հասարակ բան չի։ Շատ հաճախ նախանձի հետևը դև է կանգնած։ Դև է կանգնած, որ դու չես էլ կարա նկատես։ Աստվածաշունչը տենցել խոսում է։ Երբ որ Եզեկիել մարգարեին Աստված տանում է հոգով տաճար, ասում է գնա տես, գնում է տեսնում է տաճարի դեմը մեկը նստած, անունը գիտեք ինչ է։ Գրածա նախանձի կուրքներ նստած, որ նախանձ էր գրգռում։ Պատկերացնում եք փաստորեն ինչ որ մի հատ դև կա, որը մարդկանց կյանքում նախանձ է գրգռում։ Բա դու խի չունես։ Այդ ոնց եղավ, ինքը հենց մտնում է եկեղեցի սաղիրան բարևում են, քեզ ոչ մեկ բարև չտվեց։ Հազար բան, գիտես նախանձի համար տարածք ու մթնոլորտ պետք չի։ Ինքը ամեն տեղ կարա գա, ամեն տեղ։ Այսօր գիտեք սաղ աշխարհը, գիտեք ինչի վիճակում է, սաղ աշխարհը երկու հատ աստղ դուս է գալի երկու հատ շուրջ հանում, սենց տարօրինակ։ Բոլոր քուրիկները նախանձելով ուզում են իրան նմանվեն, ինքը ունի, ես չունեմ։ Ինչ ասես անում են։ Եղբայրները գնում են, ինչ մենայն, սաղ աշխարհի տղաները գնում են պարապեն, որ ինչ որ մի հատ մկաներով տղայի նման լինեն, որտեղ նախանձում են, ասում են, հələ նայի քանի շերտ է իջնում։ Ինչի, որտեղ նախանձը ամեն տեղ է։ Մի անգամ եղբայրինս գիտեք ինչ ասեց։ Այնքան լավ բան է, գիտեք, սենց ես սիրում եմ անկեղծությունը մարդկանց մեջ։ Ասում են, չէ, իր լեզվին բան չկա, կանգնել չկա, ինչ կա ասում է։ Այդպես մի հատ եղբայր է, մի օր եկավ ասեց. «Հովիվ ջան, անենց եմ քեզ նախանձում, ամեն ինչ անելու եմ, որ քեզնից լավ քարոզեմ»։ Ասեմ, այ ախպեր, գիտես ինչքան մարդ կա ինձից լավ քարոզող, ինչ ես իմ հետ համեմատվում։ Չես կարա ուղղակի ցանկանաս, որ դու շատ լավ քարոզես, անպայման պիտի ինձնից լավ քարոզես։ Գիտես քարոզիչը նենց մարդ է, որ չկա ինձնից լավ ու վատը։ Ամեն մարդ իր յուրովի քարոզելու ձևն ունի։ Ու մեկին դուր է գալի, մյուսին դուր չի գալի։ Հասկանում եք, լավ ու վատ չկա, ամեն մարդ անհատականություն է։ Տեր այդ անհատականությունը օգտագործում է իր խոսքը տարածի։ Ասեմ, եղբայր, ինչ ես իմ հետ համեմատվում։ Չես կարա ուզես լավ քարոզես։ Այ մի հատ հենց իրա մեքենայից եմ ուզում։ Ինչի չես կարա դու քոնը ուզես։ Ֆանտազիա չի երիքում։ Ինչ ես նախանձում ուրիշին։ Հա? Փառք Տիրոջը։ Գիտեք, վտանգավոր է։ Ասում է Եզեկիել 7-րդ գլխում է գրած, ասում է նախանձի կուրքներ նստած, որ նախանձ էր գրգռում մարդկանց մեջ։ Ծնունդը 4-րդ գլխում հիշում եք Կայենի ու Աբելի պատմությունը իրանց, հա ինչ եղավ։ Տեսեք ինչ է տեղի ունենում։ Հաբելը քանի դեռ Կայենը բերեց զոհ Աստծո առաջ, Աստված չնայեց այդ զոհին։ Ես իմ ինչ էր քաղը բերել, երևի են ճմրթված ամենավատ ողքն ու բազարը բերել էր զոհ իր բանջարեղենից։ Գրած Աբելն էլ իր հորթերից, իր գառներից ներողություն, ամենապարարտները բերեց։ Ամենալավերը, լավ սրտով էր եկել, այսինքն Աստվածաշունչն ասում է ամենալավ ինձ բերեք, հա, Աստված ասում։ Ամենալավ զոհը ինձ արեք։ Եվ ամենալավն էր բերել այդ մարդը։ Գիտես, այս աղբերը նայեց։ Եթե իր աղբերը զոհարած չլներ, ոչ մի բան չէր լինի մոտը։ Բայց նայեց տեսավ, Աստված իր զոհին մտիկա, էլ ոնց կլներ։ Կողքինիդ մի քիչ ուշադրություն ավելի շատ դարձրեցին։ Էլ ոնց կլներ, գրածը նախանձից վեր կացած սպանեց աղբորը։ Ինչա թե տեսավ այն մեկին ավելի շատ ուշադրություն դարձրեցին։ Մի հատ կարևոր բան եմ ուզում ասեմ սիրելիս։ Խնդրում եմ ուշադիր եղի։ Կարևոր բան է, շատ։ Էսի որ ընդունես քո կյանքում, այնքան բան է փոխվում մեր կյանքերում նախանձի հետ կապված, այնքան բան է փոխվում, երբ որ դու հասկանում ես, որ աշխարհը քո շուրջը չի պատտվում։ Դու
Ինչքան էլ ուզում է լավը լինես, հաստատ կա մարդ, որ քեզանից ավելի խելոք է, քեզանից ավելի սիրուն է, ինձանից քեզանից ավելի տաղանդավոր է, ինձանից քեզանից ավելի շատ բան գիտի, ինձանից քեզանից ավելի հարուստ է, ավելի ուժեղ է, ավելի առողջ է։ Հաստատ ինչ ուզում է լինի, միշտ էլ մեկը կա, որ քեզանից ավելի լավ կարգավիճակում է։ Երբեք մի մտածի, որ ինչի սրան սենց ինձին, ինչի օրինակ ինքը սենց լավ երգում է, ես չեմ կարողանում երգել։ Որովհետև իրան Աստված ավելի լավ սլուխա տվեք, քան թե քեզ, հա։ Աստված ջոկողություն է դնում, ջոկողություն չի դնում, մեկին սլուխա տվել, քեզ է ճարտար լեզու է տվել։ Մի նախանձի ուրիշին։ Այն մեկն էլ նայում ասում է, ինչի պիտի, օրինակ, ինչի է իր աշկերը մոխրագույն, իմը շագանակագույն։ Լավ, հիմա որ նենց էր, պետք է ասեր ինչի է իրանը սենց, իմը սենց։ Մեկը մարդը միշտ իրանը չի գնահատում։ Միշտ մտածում է դիմացինի մոտ ինչ որ բան կա, որը որ իրան ավելի կսազեր։ Ու սկսում է նախանձել։ Աշխարհը մեր շուրջը չի ֆռում։ Քանի այս երկրի վրա ես միշտ էլ Աստված բերելու է հատուկ մարդիկ, քեզանից ավելի լավը, ավելի սիրունը, ավելի հարուստը, ավելի ճաշակով հագնված է։ Ինչ ուզում ես արա։ Ու եթե սկսես բոլորին նախանձել, քո կյանքը անցնելու է ստրեսի մեջ։ Ուզում ես ավելին ասեմ քեզ։ Միշտ էլ լինելու են մարդիկ, որոնք քեզանից ավելի օծված են, քեզանից ավելի շատ պարգևներ է գործում իրանց միջոցով, քեզանից ավելի լավ են Աստծո խոսքը տալիս, քեզանից ավելի բարի սիրտ ունեն, ու հոգևոր առումով միշտ էլ գտնվելու է մարդ, ինչ ուզում է անես, որ քեզանից ավելի լավ է անում։ Ինչ ուզում է անես։ Ու երբ որ դու սկսում ես նրան նախանձել, դու ընկնում ես տուփիկի մեջ։ Նախանձի հետևը միշտ չար վարք է կանգնած։ Դու կարաս ինքդ ստուգես։ Ասենք մեկը ինչ որ մի բանով քեզնից լավ է։ Երբ որ համացանցով իր նկարը տենում ես, ինչ ես անում։ Ասենք մորքուրի աղջիկ ավելի հաջող է ամուսնացել ու իր հարսանիքի նկարներն ես տենում։ Սան Ֆրանցիսկոյում ինչ ես անում։ Ներսդ ինչ զգացում է առաջանում։ Եթե մտքումդ ասում ես, ախր դպրոցում անգրագետ էր։ Բարեկամներից ոչ մեկ ուշադրություն չէր դարձնում։ Կենտրոնում միշտ ես էի։ Ես իրանից սիրուն, իրանից հասկացող։ Հələ իմ ընտրությունը իր ընտրությունը, ես խի սենց եղավ։ Ուրեմն խնդիր ունես սիրելիս։ Ուրեմն խնդիր ունես, եթե մեջդ նախանձ է ծնվում, ինչ որ դու կարաս ինքդ քեզ ստուգես։ Եթե ինչ որ մեկի մի աջողության վրա նախանձ է ծնվում, դու խնդիր ունես։ Ուրեմն նախանձի կուրքը, ոնց որ Աստծո խոսքն է ասում է նախանձի կուրքը, որը որ գրգռում է նախանձ։ Պատկերացնում ես գրգռել բառը։ Հիշում եք քահանայապետերին։ Իրանց մոտ ամեն ինչ նորմալ էր, մինչև այն պահը, որ Հիսուսը, գիտեք, 30 տարի Հիսուսը երկրի վրա էր, ոչ մի քահանա մի բառ չասեց այդ Հիսուսին։ Որտեւ այդ Հիսուսը, որ երկրի վրա էր 30 տարի, իրանց մեջ նախանձ չէր առաջացնում, բայց այն Հիսուսը, որը արդեն բժշկություններ, նշաններ, հրաշքներ, այն Հիսուսը, որ արդեն Աստծո խոսքը խոսում էր ու զգում էին, որ զորություն կա, այստեղ արդեն նախանձ առաջացավ մերները։ Գրած է նախանձով մատնեցին իրան։ Պողոսը, քանի դեռ Պողոսը իրանց կողմից էր, խնդիր չկար, բայց այն Պողոսը, որ իրանցից ճիշտ է խոսում, իրանցից ավելի օծված է, նախանձ բռնեցին։ Պետրոսին բռնեցին, գիտես ինչի։ Որովհետև իրանք չեն կարողանում, այդ ինքնասիրահարվածության զգացումը մարդուն չի թողում հասկանա, որ ինչ որ մեկը կարա քեզանից ավելի ճիշտ հասկանա։ Ես այնքան մարդկանց եմ հանդիպում քրիստոնյաների, որ ինչ որ մի հատ հայտնություն ունեն, մենակ իրանցն է, այնքան ինքնասիրահարված են իրանց վրա, որ չեն լսում, ինչքան բացատրում ես, ասում ես, «Էդ իր հայտնություն չի, անհայտություն է, դա քեզ մանախուղով տանում է տուպիկ»։ Չէ, իրանք էդի ստացել են երկնքից, դե արի, ուզում ես ճղվի մեջտեղից, չի օգնում։ Ինքնասիրահարված մարդը մտածում է, չկա քիզի նման, դու իս աննման ու վերջ։ Ու երբ որ հանգարց մի բան էլ չի ստացվում, գիտեք ինչքան մարդիկ եմ տեսել, որ փորձել են ծառայություն սկսեն, չի ստացվել մոտները, չեն ուզում հետդ խոսան նախանձից, որ քո մոտ ինչ որ բան է ստացվում։ Ինչի։
Մենք կանչված չենք ուրիշի հետ համեմատվելու, հասկանում եք։ Մենք կանչված չենք Աստծո գործի մեջ ինչ որ մեկի հետ համեմատվելու։ Մենք կանչված չենք ընտանիքում ուրիշների հետ համեմատվելու։ Եկեք Աստծո խոսքի հետ համեմատվենք, եթե համեմատվում ենք։ Հա? Ամենաճիշտ տեղն է։ Աստեղից որ հնարավոր չի դու այս խոսքը կարդաս ու նախանձով լցվես։ Մի հատ բան եմ ուզում էլի քեզ ասեմ։ Եթե չես կարողանում ուրախանալ կողքիդ շրջապատող մարդկանց հաջողություններով, ուրեմն նախանձի կուռքը հետդ աշխատում է։ Եթե չես կարողանում ուրախանալ, եթե բարեկամիդ աղջիկը քեզնից շուտ ամուսնանում չես կարողանում ուրախանալ իր ամուսնությունով, ուրեմն մեջդ մի բան են չի։ Եթե կողքիդ ընկերը ավելի շուտ է տուն առնում, գնում, քան թե դու, ու դու դրանից տխրում ես, ուրեմն մի բան են չի։ Եթե ինչ-որ մեկը բարձանում է կողքը, չես կարողանում ուրախանալ, մի բան են չի։ Եթե ինչ-որ մեկը քեզնից շուտ է կանգնում ստեից զոհաբերություն խոսում, ու դու չես ուրախանում, մի բան են չի։ Նախանձը մտավ մեջդ, ինքը սկսում է սխալ քայլերի տանել մարդուն։ Հիշում եք Դանիելի հետի մարդիկ գրված է, երբ որ Դանիելին կուսակալ դրեցին, կողքի մարդիկ նախանձեցին ու սկսեցին մտածել ոնց փոսփորեն տակը։ Օրենք հորինեցին առուծի գուբերով, բանով ով չլինի գցեն առուծի գուբը։ Իրես նախանձը սկսում է փոսփորել կողքինի տակը։ Անկամ եթե այդ փոսը գիտես պարտադիր չի բահը վերցնես գնաս իր տակը փորես։ Այդ փոսը գիտես անգամ ոնց հազդում։ Երբ որ այդ մարդու մասին խոսում են, դու իր մասին գիտես 8 բնավորության գիծ լավ եւ մի հատ վատ գիծ։ Ասում ես հա լավ մարդ է, բայց մի քիչ շատ է խոսա։ Դու վատն ես շեշտում։ Նշանակման ներսդ ինչ որ բան է գրգռվե։ Եթե դու չես կարողանում մարդուն բարձրացնես, չես կարողանում մարդու ուրախությունը ուրախանաս, փորձում ես գցես, փոսփորողը փոսն է անգնում։ Հիշում եք այդ պատմությունը, հա, գրածա որ վերջում այդ առուծի գուբը գցեցին նրանց, ովքեր որ այդ առուծի գուբի պատմությունը հորինել էին։ Հա։ Մենք կանչված ենք ուրախանանք մեր կողքիների ուրախությունով։ Հա, մենք կանչված ենք ոչ միայն ուրախանանք, այլև մեր ուրախությունը նենց փոխանցենք իրանց, որ իրանք էլ ուրախանան, որ մենք ուրախացել ենք։ Որ ասի իրոք ուրախ ես։ Զարմանա ասի ոնց, դու իրոք ուրախացել այդքան։ Հոբ Ե5-ի 2-ում գիտեք ինչ է գրած։ Իրոք հիմարին սպասում է բարկությունը եւ նախանձը մերցնում է անմիտին։ Նախանձը մերցնում է անմիտին, իրան է սպանում։ Ոչ թե կողքինին, առակաս գրքում ընդհանրապես ասում է նախանձը փտություն է ոսկորներին։ Հարևանի ոսկորներին չէ։ Հենց քո ոսկորներին։ Այն պատմությունը գիտեք, չէ՞, մեկը մի հատ նախանձ մարդ, որ հարևանին շատ է նախանձում, որ ոսկե ձկնիկ է գտնում։ Ոսկե ձկնիկն ասում է 3 հատ ցանկություն կանեմ, բայց ինչ քեզ անեմ 10 անգամ ավել հարևանին եմ անելու։ Ասում է տուն եմ ուզում, մեկը տենում է հարևանը 10 տուն ունի, ասում է մեքենա եմ ուզում, տենում է հարևանը 10 մեքենան ու ասում է մի հատ փոքր ինֆարկտ դու ինձ էլի։ Փուչուր։ Որ հարևանը մեռնի։ Հա։ Մի փոքր ինֆարկտ դու ինձ։ Տեսեք, ես նախանձն անում։ Երբ որ դու նախանձ ես, արդեն չկամություն է մեջդ։ Միշտ սատանան է գալու է կողքդ կանգնի, գիտես ինչ ասի։ Խիդու դրան էիր արժանի, հենց դրանց նայ ու քեզ նայ։ Մի հատ լավ բան ասեմ քեզ, եթե չես ուզում, եթե ուզում ես առանց միկրոինֆարկտների կյանքդ անցնի, առանց փոքրիկ ինֆարկտիկների, շաբաթը 1, ամիսը 1 կամ տարին 1, սկսի ուրախանալ ուրիշի հաջողություններով։ Հա? Ամեն։ Սկսի ուրախանալ ուրիշի հաջողություններով, ասեմ քեզ, Աստված որ ծրագրացել չլներ քեզ լավություն անել այդ օրը, տեսնելու է ոնց ես ուրախացել ուրիշի հաջողությունով, մի լավություն անելու է։ Մի լավություն անելու է, ասել է իմ երեխեն գոհացող, ուրախացող սիրտ ունի, մունատ չի գալի, կներեք ես բառի համար, հա։ Դրա համար ուզում եմ դու ինքդ քեզ ստուգես։ Ուղղակի եղբայրներին եմ ասում, հենց հիմա, ուղղակի քեզ ստուգի։ Վերջի 5 տարում քո բոլոր ծանոթ տղամարդիկ, երբ որ նոր մեքենա են առել, ինչ ռեակցիա է, ներսդ ինչ ա եղել։ Քուրիկներին եմ ասում, երբ որ
հարսանիքս գնացել ու Մարինեին տեսել ես նոր շորով։ Որ քոնից լավն է։ Ինչ ա եղել։ Ընդհանրապես տարօրինակ բան եմ նկատել։ Ես չգիտեմ, ես եմ մեծացել, թե աշխարհն է փոխվել։ Գիտեք ինչ եմ նկատել։ Մեր քուրիկները հարսանիքներին մի քանի հատ շոր են հագնում։ Առաջ տես բան չկար։ Նկատել եք գնում է 1-2 ժամ հետո փոխվում, թազա գալիս է, փոխվում։ Ինչ են ուզում։ Ինչ որ մեկի նախանձն են ուզում գրգռեն, թե ջիջիլ են գցում ինչ որ, ես չեմ հասկանում։ Բայց դնում եմ մեկը դնում ես այդ աղջիկ կարմիր շորով է կիրել, հիմա կապուտով է։ Մեր ժամանակներում դες բան չկար, հին մարդ եմ ես, մեր ժամանակով ինչ հակնում էր, իրիկունը դրանով է տուն էր գնում։ Հա? Հիմա հարսնել է երևի շոյերը փոխում, արդեն չգիտեմ ինչ է կատարվում։ Ոնց ես վերաբերվում, որ գնում ես միտեղ ու ինչ որ մեկը քեզնից լավ շոր է հագել։ Եթե դրանից չունենամ կմեռնեմ։ Լավ չի։ Գիտես, կարևոր բան եմ ուզում ասեմ էլ։ Ես որ չգիտեմ, մնացածը նեն չի որ անկարևոր է, չգիտեմ խի հա շեշտում եմ, հա այս բանը։ Եթե նախանձ ես ունենում, քեզ թույլատրվում է նախանձ, բայց եթե նախանձ ես ունենում, մենակ Աստծո նախանձ ունեցի։ Հա, եթե նախանձ ունես, մենակ Աստծո նախանձ ունեցի։ Հիշում եք Հիսուսն ինչ արեց, գրածա երբ որ եկավ, տաճար տեսավ, տաճարը սարքել են առևտրի կենտրոն, բաններ են, Եվրոպոլիս մոլներ իրանց, առևտրի կենտրոն են սարքել, մեգան էր իրանց, գրածա քո տան նախանձը կերավ ինձ, ճիպոտ սարքեց, սկսեց բոլորին հանել, Աստծո տնից ասեց իմ տունը հորես տունը աղոթքի տուն է, իսկ դուք ավազակների բուն եք սարքել, քո տան նախանձը կերավ ինձ, պատկերացնում եք Քրիստոսը, որ Աստվածաշունչը ասում է խելոք սուսպուս գառի նման, ձայնը չի բարձրացնի, հրապարակներում չի գոռգոռա, խելոք սուսպուս արդարությունը կհասնի իր կետին։ Այդ Հիսուսը, որ իր ձենը ոչ մեկ չէր լսում, այնքան խաղաղ ու հանգիստ էր, թե գոռում էր քարոզելուց լեռան քարոզի վաղ բարձր ասում էր, որ բոլորը լսեին, բայց չէր գոռում մարդկանց վրա։ Այդ նույն Հիսուսը գրածա այնքան հոր տան նախանձ իրան կերավ, որ չդիմացավ։ Ճիպոտը վերցեց, սկսեց բոլորին ճիպոտել։ Թե նախանձ ես ունենում, արի Տիրոջ նախանձ ունեցի։ Արի Տիրոջ նախանձ ունեցի։ Սաղմոսներում գիտեք ինչա գրած 119 Սաղմոսն եմ ուզում կարդամ։ 139 խոսքում ասում է նախանձս ինձ մաշեց, որովհետև թշնամիներս մոռանում են քո խոսքը։ Ասում եմ նախանձ ինձ մաշում է, ոնց կարաք մոռանաք Աստծո խոսքը։ Այդքան նախանձավոր է ինքը Աստծո խոսքին։ Թե նախանձ ենք ունենում, արեք այս նախանձը ունենանք։ Հինուխտում մի հատ տեղ կա, երբ որ Աստծո ժողովուրդը սկսեց սխալ բաներ անել, սկսեց հորթ պաշտել, մի հատ հորթիկ սարքեցին իրանց համար, Ահարոնի հետ սկսեցին պաշտել, եւ քահանաներից մեկի տղան մեկ ով պղծության մեջ էր դրա հանդեպ մի հատ քայլ արեց, գնաց ու սպանեց, գիտեք Աստված գալի ինչ ասում։ Խոսում է Մովսեսի հետ ու ասում է Ահարոն քահանայի որդի Եղիազարի որդի Փենեհեսը թվոց 25-ի 10-ում է գրած 11-ում Փենեհեսը իմ բարկությունը Իսրայելի որդկանցից դարձրեց ինձ համար նախանձ ունենալով նրանց մեջ ասում է իմ համար նախանձ ուներ իմ համար նախանձում էր քեզ թողած գնացել են կուրք են պաշտում գրածա եւ ես իմ նախանձով Իսրայելի որդկանց բնաջին չարեցի սրա համար ասա որ ահա ես նրան տալիս եմ իմ խաղաղության ուխտը եւ նրա համար նրանից հետո նրա սերնդի համար հավիտենական քահանայության ուխտ կլինի որովհետեւ իր Աստծո նախանձը ունեցավ եւ Իսրայելի որդկանց համար քավություն արեց Գիտեք ինչ ասում Աստված որովհետեւ իմ հանդեպ նախանձ ուներ ես իրան խաղաղության ուխտ եմ տալի քեզ Նախանձը Տիրոջ հանդեպ խաղաղություն ազատագրում քո կյանքի վրա Նախանձը մարդկանց հանդեպ անհանգստություն ազատագրում քո կյանքում Սկսում ես ստրեսներով ապրել սրան նախանձելով, նրան նախանձելով սրա ձեռքի ժամացույցը նրա ձեռքի մատանին սրա աշխատանքը նրա չգիտեմ ինչը Էլ ոնց կնի իրանք այս տարի երկու անգամ գնացին հանգստանալու մենք մնացինք տունը Մի տարի էլ դու տենց անցնի Երբեք մի համեմատվի սիրելիս ուրիշների հետ ու սովորի ուրախանալ ուրիշի հաջողությունով Կտեսնես ոնց Աստված շուտ քեզ հաջողությունների մեջ տանում թե նախանձում ենք արի Տիրոջ նախանձ ունենանք
Արի նախանձ ունենանք Աստծու, երբ որ տենում ենք հայ մարդը աշկի ուլունգը կախած վրեն։ Մուսուլմանական աշկի ուլունգը մուսուլմանական անեծք է, բոլորիդ եմ ասում, անեծք մի կրեք ձեր վրա։ Մուսուլմանական անեծքը, որ մոլան ընդել աղոթքը, իր անեծքը աղոթել, ուղարկել է ու բերել են այսպես հաստ բերելա վզից է կախվել, մեքենայից է կախել, տնից է կախել, ստե է կախել։ Երբ որ իրան ես տնում, Աստծու նախանձ ունեցի, ասա թող այդ։ Այս ինչի մեջ ես գնում։ Երբ որ մեկը գնում է կրակի վրով թռնում է, ասա լսի ուշքի արի, դու կրակապաշ չես, կրակը քեզ չի կարա օգնի։ Աստծու նախանձ ունեցի, երբ որ տեսնում ես, ինչ որ մեկը Աստծուն թողած ուրիշի հետևից է գնում։ Թե նախանձ ունես, թող հետ ելնի նախանձդ։ Աստվածաշունչն ասում է խաղաղություն կուղարկեմ քո վրա, քո տան վրա, հավիտյան, եթե դու իմ նախանձն ես ունենում։ Գիտես, եթե ես հիմա քեզ ասեմ, ես կյանքում ոչ մեկի չեմ նախանձում, ես սուտասան մարդ կլինեմ։ Եթե ասեմ, որ ինչ որ միտեղ մի բան տեսնում եմ ու իմ մեջ նախանձ ընդհանրապես չի ծնվում, էլի սուտասան կլինեմ։ Միգուցե քանի որ մեքենա չեմ սիրում, ով ինչ մեքենա ուզում առնի, ես նախանձ չեմ ունենա։ Բայց միգուցե ինչ որ մի հարցում, ինչ որ մեկը մեծ զուգ բռնի, կարող է այդ րոպեին նախանձեմ։ Հա? Գիտես նախանձը բոլորիս է արձակվում, չմտածես, որ դու այն որ ասի ինչ նախանձն ես, վերնագիրը կարող է մի քիչ բան եմ, սենց ինձնից հեռացնողական եմ դրել, կարայի ասեի գրեք վերնագիր ինչ նախանձն ենք։ Որտեվ նախանձը ինքը բոլորիս կողքը կանգնած է այդ դեպը։ Գրած է նախանձի կուրքը նախանձեր գրգռում։ Ինքը գրգռել է գիտես որն այն որ կրակը հանգած է արդեն չոփը մցնում ես տակերից բզբզում ես որ այն տակի մոխիրը անցնի տակի այն կրակը դուրս կա, հա։ Գրգռել է դա ոնց որ բզբզալն է, էլի որ թե կարա մի հատ նախանձ մեջ այդ առաջացնի, բորբոքել հայերեն, ժամանակակից հայերենով, նախանձեր բորբոքում։ Նախանձը ամեն մեկիս էլ հարցակվում է։ Խնդիրը գիտես որտեղ է, ոնց ես իրան վերաբերվում։ Երբ որ գալիս է կողքդ կանգնում ասում է, հա, հաստորեն, հա, երկու անգամ փսակված բաժանված գնաց ազապ տղա առավ դու լտումն ես։ Հա, գալի կանգնում է կողքդ ու ասում է լնայ, տնով, տեղով բժիշկ տղայա, մեքենան էլ հետը, դու լտումն ես, այսքան ժամանակ մեկը դուրը չծեծեց։ Նախանձը գալու է, քանի դե ես երկրի վրա ես, ինքը գալու է ամեն ինչ անի, որ քո խաղաղությունը գողանա։ Բայց գիտես ինչն է կարևոր։ Ասում է արմատից պետք է կտրես, հենց գալիս է պետք է չորացնես։ Երբ որ գալի ասում է դու լտումն ես, դա միտք է, նեն չի գալու կողքդ կանգնի ասի բարև եկել եմ։ Միտք է գցում քո մոտ։ Դու լտումն ես, շուրարի ասա լսի, դու չես էլ պատկերացնում ինչքան ուրախ եմ, որ ինքը գնաց, որ երրորդ երկու անգամ բաժանված է, բայց մեկը գտնվեց մեկը, որ պատրաստ է կյանքը իր հետ կապի։ Աստված տա էլ չբաժանվի, Հավիտյան իր հետ երջանիկ կլինեն։ Իսկ դու վառվելու ես կրակի լճում, հիշացրու իր տեղը իրան։ Երբ որ գալիս է քեզ հարցակում, ասում է չկվի։ Ես էլ իմ բաժին օրհնությունը ունեմ, ասա։ Աստված ինձ չի մոռացել։ Երբ որ գալիս է մի անգամից չորացրու։ Երբ որ մեկի մոտ մի բան է ստացվել, իր աղջիկը ընդունվել է ինստիտուտ անվճար, էլ ոնց կլինի։ Քոնը արդեն երրորդ տարին տալի կտրվում է։ Ու գալի կողքդ նախանձը կանգնում ասում է ինքը անհավատ է, դու էլ հավատացյալ, դա էլ քո աղոթքները 3 տարի արդեն կտրվում աղջիկը տնայի։ Մի անգամից ընդունվեց իր աղջիկը քոնը իրանից խելոք է, կարմիր դիպլոմով ավարտել։ Գիտես ինչ արա։ Նույն րոպեին զանգի այդ քուրիկին ու աղջիկը ընդունվել է, ուրախ սրտով ասա շնորհավորում եմ, օրհնված թող սովորի։ Հա? Ամեն։ Հա? Մի տեղ դուր սատանային։ Երբ որ մեջը ծնվում է նախանձի սեր, մի անգամից չորացրու։ Մի անգամից հանի փռի թո չորանա։ Հա? Թող նա արևի տակ չորանա գնա։ Հիմա ես ուզում եմ մի հատ աղոթք անենք, բայց ես չեմ աղոթելու։ Ես ուզում եմ իրար հետ ապաշխարության աղոթք անենք, նախանձի դեմ։ Ես ասեմ դու կրկնես իմ հետ։ Մի քանի բառ եմ գրել, հա։
որովհետև ամեն մեկի սրտում էլ նախանձի ինչ որ տեղ ունեցել է։ Արի կտրենք այդ նախանձի կուրքը, գրածա Եզեկյան եկավ, Եզեկիելը ու շշմած այդ մարդուն տեսիլքով Աստված բերում ու ասում է տեսա մեկը գավիթում նստած նախանձի կուրքն էր ու ինքը նախանձեր գրգռում։ ու մեր կյանքերում շատ հաճախ այդ նախանձը գրգռվում է։ Ես եթե տեսնում ես այստեղ հովիվը կանգնած նախանձում ես ասում ես այդ եղբորը նման է, արի 5 հատ նամակ տամ կարդալ չես ուզի հովիվ լնես։ Կամ 5 հոգի դու զանգի հետդ խոսալ չես ուզի հովիվ լնես։ Երբեք չգիտես դիմացինիդ մոտ ինչ է կատարվում։ Դու երբեք չգիտես այն մարդը, որ տեսնում ես, ասում ես, հələ դրա քշած մեքենան $100,000 արժի։ Լսի, հələ գնա մի հատ իրանց տուն։ Կնիկը ատում է իրան, երեխեքը զզվում են իրանից, ինքն էլ իրանցից։ Տունը ամեն օր կռիվ է, 5 րոպե տանը չես ապրի։ Բայց դու հենց մտնում ես տուն, Զապորոժեցից իջնում ես մտնում ես տուն, բայց բոլորը թռնում քեզ գրկում են ուրախությունից։ Դու երբեք չգիտես դիմացինը ով է։ Հա? Դրա համար խնդրում եմ թող մարդկանց նայի երկինք, հա? Ու հիմա ուզում եմ մի հատ աղոթք անես իմ հետ։ Ուզում եմ ապաշխարենք Տիրոջ առաջ։ Կարճ աղոթք եմ գրել մի քանի բառով։ Ուղղակի ուզում եմ կրկնես իմ հետ շելից։ Եթե ուզում ես, եթե մտածում ես, ես կյանքում ոչ մեկին չեմ նախանձել, կարաս նայես մենք ոնց ենք ապաշխարում Տիրոջ առաջ։ Ասա իմ հետ, ասա Տեր, ես ներողություն եմ խնդրում։ Եթե ինչ որ մեկին նախանձել եմ։ Ես հրաժարվում եմ նախանձից։ Եվ դեն գցում ամեն նախանձ իմ սրտից։ Թող քանդվի նախանձի դևի իշխանությունը իմ կյանքից։ Հիսուսի անունով։ Ամեն։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Փառք մեր Աստծուն։ Փառք մեր Աստծուն։ Ուղղակի խնդրում եմ ներսումդ որոշում կայացրու։ Դեն գցես նախանձը ու էլ երբեք ոչ մեկի չնախանձես։ Տեսեք ինչ է ասում Պետրոս առաքյալը։ Առաջի Պետրոս 2:1-ում ասում է. «Արդ դեն գցեք ամեն չարություն, խաբեություն, կեղծավորություն եւ նախանձ»։ Դեն գցեք ամեն չարխոսություն, նորածին երեխայի պես ցանկացեք այն բանավոր անխարդախ կաթին, որ նրանով աճեք։ Եթե ճաշակել եք, որ Տերը քաղցր է։ Ասում է, եթե մի անգամ ճաշակել ես, որ Տերը քաղցր է, մի անգամ հասկացել ես, որ ինչքան քաղցր է մեր Տեր Հիսուսը, էլ ինչ նախանձել։ Էլ ինչ նախանձել։ Գիտես, սենց ասեմ քեզ, եթե դու մի անգամ ամենաքաղցր, ամենահամով ուտեստն ես ճաշակել, կնախանձես ինչ որ մեկին, որը որ կանանց սոխ է ուտում։ Կնախանձես ինչ որ մեկին, որ, չգիտեմ, ասենք ինչ որ դառը բան է ուտում, ինչ որ մի արմատ է ուտում։ Ծիծաղալու կլինի, չէ՞, քո կերածն ու իրա կերածը։ Նախանձելու չի։ Աստվածաշունչն ասում է, դեն գցեք նախանձը, եթե ճաշակել եք, որ Տերը քաղցր է։ Եթե Տիրոջը ճաշակել ես, գիտես ինչ կապ ունի ով ինչ ունի, ինչ կապ ունի ով ուր է հասել։ Եթե դու Հիսուսին ունես, էլ ինչ կապ ունի ով ինչ ունի։ Եթե դու ամենաթանկը ունես, ինչ կապ ունի ով ինչ ունի։ Գիտեք, ես եթե ունենամ $1 միլիոն եւ նախանձեմ մեկին, որը ունի $10, ինձ կասեն դու գիժ ես, ու իրանք իրավունք ունեն։ Կոպիտ օրինակ եմ բերում։ Եթե ես ապրում եմ Մոսկվայի կենտրոնում, նախանձեմ մեկին, որ, չգիտեմ, Բալակլավա գյուղում է ապրում, փոքրիկ խրճիթում, ինձ կասեն դու գիժ ես։ Բա ոնց կարա քրիստոնյան Հիսուսին ունենա ու նախանձի ուրիշին, ինչ որ մի բանի համար։ Ասում է դեն գցեք նախանձը, եթե ճաշակել եք, որ Տերը քաղցր է։ Ամեն, չորացնում ես։ Հենց սրտիդ մեջ ծնվում է մի վատ սերմ, չորացնում ես։ Ավելին ասեմ, հարձակվում ես։ Սկսեցիր մեկին նախանձել, զանգի լավ բաներ ասա իրան։ Մեկ ինչ որ լավ տուն է առել, սկսեցիր նախանձել, մի հատ լավ նվեր ար գնա իրանց տուն շնորհավորի։ Հարցակվի, մի թող այդ սերմը, չորացրու այդ սերմը, լավ։
Փառք Տիրոջը։ Բարև սիրելի քույր եւ եղբայրներ, Տերը օրհնի ձեզ։ Դու նոր լսեցիր Աստծո խոսքը, լսվեցիր Աստծո խոսքով։ Եվ եթե դու առաջի անգամ ես այսօր, ես ուզում եմ, որ դու քո կյանքում մի հատ շատ կարևոր որոշում կայացնես, սիրելիս։ Դու իմ կասես, այս ինչ որ խոսքեր լսեցի, ինձ լավ զգացի, ինչ որ բաներ ոնց որ փոխվում ամոթս, բայց ամենակարևորը գիտես որն է, որ կյանքդ փոխվի եւ նվիրվի Հիսուսին։ Դրա համար ես ուզում եմ քո համար մի տեղ կարդամ Աստվածաշնչից, որը գրած է Հռոմեացիս 10-րդ գլխում 9 եւ 10 խոսքերով։ Գրված այսպես. Պողոս առաքյալը դիմում է Հռոմի եկեղեցուն ու ասում. որովհետև եթե բերնովդ Հիսուսին Տեր դավանես եւ սրտումդ հավատաս, թե Աստված հարություն տվեց նրան մեռելներից կապրես, որովհետև սրտով հավատում ենք արդարանալու համար, բերնով դավանում ենք փրկվելու համար։ Պողոս առաքյալն ասում է, եթե դու սրտումդ հավատաս Հիսուս Քրիստոսին, որ հարությունը արել եւ շուրթերովը դավանես իրան, որպես Տեր ու Փրկիչ կփրկվես։ Եթե դու առաջ անգամ ես նայում այսօր ծառայությունը, ես քո համար հատուկ խոսք ունեմ ցելես։ Այսօր եկել է ժամանակը, որ դու շուրթերովը Հիսուսին Տեր ու Փրկիչ ընդունես։ Դա կոչվում է փրկության աղոթք, ապաշխարության աղոթք, որովհետեւ նույն խոսքի մեջ Պողոսը շարունակում է ասում, որովհետեւ Գիրքը ասում է ամեն ով որ հավատա նրան չի ամանչի։ Եվ եթե դու այսօր հավատաս ու ընդունես Հիսուսին Տեր ու Փրկիչ, դու չես ամանչի, որովհետև մյուս խոսքի մեջ ասում է, որովհետև ամենը որ Տիրոջ անունը կանչի, կապրի, դու կապրես, դու եթե ընդունես Հիսուսին Տեր ու Փրկիչ, քո անունը գրվի կյանքի գրքում, դու մահից կտեղափոխվես կյանք, որովհետև կյանքը Հիսուսի մեջ է սիրելիս։ Դրա համար ես խնդրելու եմ այսօր քեզ իմ հետ մի աղոթք անես։ Գիտես, աշխարհի ամենահաղթական աղոթքն է դա, որտեղ աշխարհի ամենամեծ հաղթանակը դա Հիսուսի ոտքերի մոտ պարտվելն է, երբ որ գալիս ես ու ասում ես Հիսուս, կյանքս քեզ եմ տալիս։ Այսօր այդ աղոթքն եմ ես ուզում դու անես։ Դեռ եթե պատրաստ ես իմ հետ ուղղակի կրկնի այն խոսքերը, որ ես հիմա կասեմ։ Ասա երկնային արքա, ես գալիս եմ քո առաջ։ Հիսուս Քրիստոսի անունով։ Սիրելի Հիսուս, ես ներողություն եմ խնդրում իմ արած բոլոր մեղքերի համար եւ հրաժարվում դրանցից։ Ես հավատում եմ Հիսուս, որ դու խաչվեցիր, մահացար եւ երրորդ օրը հարություն արար ինձ մեղքերից ազատելու համար։ Այսօրվանից իմ կյանքը քեզ եմ տալիս։ Խնդրում եմ, մաքրի ինձ իմ մեղքերից, լվա ինձ, սրբի ինձ եւ մկրտի ինձ քո սուրբ հոգով։ Այսօրվանից դու ես իմ Տերը ու իմ Աստվածը։ Հանուն Հոր եւ Որդու եւ Սուրբ Հոգու։ Ամեն։ Ամեն։ Փառք Աստծուն սիրելիս։ Եթե դու ես աղոթք արեցիր, Աստվածաշունչն ասում է, եթե մեկը հավատքով ես աղոթք անում, իր անունը գրվում է կյանքի գրքում։ Այսօր դու ասեցիր հոգեվոր աշխարհին, ես էլ չեմ ուզում ապրեմ մեղքի համար, ես ընդունում եմ Հիսուսին ու ուզում եմ ապրեմ Հիսուսի համար։ Դա կոչվում է փրկության աղոթք։ Տերը օրհնի քեզ, թող Աստծո փրկությունը քո հետ լինի, թող Աստծո օծությունը իջնի քո վրա ու ազատի ամեն կապանքից, ցավից ու հիվանդությունից ու լցնի իր փառքով։ Այսօրվանից դու Տիրոջ զավակ ես, պահի փրկությունը, պահի սրբությունը եւ կհանդիպենք երկնքում։ Աստված օրհնի քեզ, շնորհավոր։